Բարի երեկո, եթերում օր դրատվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ծրագրում։ Օպերատիվ իրադրությունը Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտությունների շփման գծում հակառակորդը խախտում է կրակի դադարեցման պայմանավորվածությունը։ Կրակի դադարեցման ռեժիմի խախտումները ԵԱՀԿ առաքելությունը չի արձանագրել։ Ուժեղացված դիտարկումն անցկացվել է Թալիշ գյուղի հյուսիսարևմտյան ուղությամբ։ Եվրամիությունը ցանկանում է, որ շփման գծում տեղի ունեցած բոլոր վայրագությունները հետաքննելու հնարավորություններ ընձեռվեն։ Հանդիպում Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցչի եւ մեր երկրի արտգործնախարարի միջև։ Եթե միջազգային հանրության, միջազգային կառույցների ներկայացնեն իրոք շահագրգիռ ունենալու համակողմանը եւ հավասարակշռված պատկերացում իրական, այսինքն իրական դեպքերի մասին, նրանք նախ եւ առաջ պետք է այցելեն Արցախ, որտեղ Արցախն է այսօր հանդիսանում հակամարտող հիմնական կողմը։ Ազգային ժողովում ֆինանսների նախարար Սպարտակ Թևոսյանն այսօր ազգային ժողովի մշտական հանձնաժողովների եւ խմբակցությունների պատասխանատուներին է ներկայացրել ԼՂՀ 2015 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը։ Քաշաթաղի շրջանում Թուֆենկյան հիմնադրամը փորձում է նպաստել մեղվապտության զարգացմանը, ստացված եկամուտը կրկին ուղղվելու է ազատագրված տարածքների շենացմանը։ Այսօր տեղի ունեցել Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի եւ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հանդիպումը։ Նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից ստացված հաղորդագրության համաձայն հանդիպմանը քննարկվել են Ղարաբաղ-Ադրբեջանական սահմանում ապրիլի 2-ից 5-ը հակառակորդի կողմից անձազերծված լայնածավալ պատերազմական գործողություններին եւ դրանց հետևանքներին վերաբերող մի շարք հարցեր։ Նախագահ Սահակյանն ընդգծել է, որ մեր հաղթանակների հիմքում ընկած է Հայաստան, Արցախ, Սփյուռք երամիասնությունը, կարևորելով քաղաքական ուժերի կողմից ցուցաբերած միասնականությունը եւ գործունքայլերն Արցախին սատարելու ուղղությամբ։ Մայիսի 10-ի լույս 11-ի գիշերը Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտությունների շփման գծում օպերատիվ իրադրությունը մնացել է նույնը։ Հակառակորդը շարունակել է տարբեր դրամաչափի ռադիկային զինատեսակներից 60 եւ 82 մմ-անոց ականանետներից ու ձեռքի հակատանկային նռնականետից խախտել կրակի դադարեցման պայմանավորվածությունը։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը տիրապետում են օպերատիվ իրադրությանը եւ շարունակում վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Այս գիշեր հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում եւս ադրբեջանական կողմը տարբեր դրամաչափի ռադիկային եւ դիպուկահար զինատեսակներից անկանոն բնույթի կրակահերթեր է արձակել հայ դիրքապահների ուղությամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը վստահորեն վերահսկում են սահմանային իրավիճակը եւ համաժեք գործողությունների են դիմում միայն հակառակորդի կողմից արձանագրվող նպատակային խախտումների դեպքում։ Արցախի Հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն այսօր ԵԱՀԿ առաքելությունը Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի ուժեղացված դիտարկումը անցկացրել Մարտակերտի շրջանի Թալիշ գյուղի հյուսիսարևմտյան ուղությամբ։ ԼՂՀ պաշտպանության բանակի դիրքերից դիտարկումն իրականացրել են ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անժե Կասպշիկը եւ ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Գրասենյակի աշխատակից Պետեր Սվեդբերգը Շվեդիայից, ինչպես նաեւ ԵԱՀԿ գործող նախագահի ներկայացուցիչ Թոմաս Լենկը Գերմանիայից։ Շփման գծի հակառակողմից դիտարկումն իրականացրել են ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի դաշտային օգնական Խրիստո Խրիստովը Բուլղարիայից և գործող նախագահի անձնական ներկայացուցչի անձնական օգնական Սայմոն Թիլերը Մեծ Բրիտանիայից, ինչպես նաև ԵԱՀԿ գործող նախագահի հատուկ ներկայացուցիչ Գյունտեր Բեխլերը Գերմանիայից։ Դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի, կրակի դադարեցման ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել։ Դիտարկման առաքելությանը Ղարաբաղյան կողմից ուղեկցել են արտաքին գործերի և պաշտպանության նախարարությունների ներկայացուցիչները։ 3. ԼՂՀ պաշտպանության նախարար պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանը ընդունել է ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անժե Կասպշիկին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտությունների շփման գծում տիրող իրավիճակի եւ այսօր հյուսիսարևելյան ուղությամբ անցկացված դիտարկման հետ կապված հարցեր։ Ամերիկյան կողմի նախաձեռնությամբ 3 Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հեռախոսազրույց է ունեցել ԱՄՆ պետքարտուղար Ջոն Քերիի հետ։ Ռուսաստանի արտգործնախարարության փոխանցմամբ հեռախոսազրույցի ընթացքում իթիվս այլ հարցերի զրուցակիցներն անդրադարձել են նաև ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությանը։ Կցանկանայինք, որ շփման գծում տեղի ունեցած բոլոր վայրագությունները հետաքննելու հնարավորություններ ընձեռվեին, ասել է Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Հերբերտ Զալբերնը մեր երկրի արտգործնախարարի հետ հանդիպմանը։ Կարեմ Մրզոյանը նշել է, որ ձգտելով տապալել բանակցային գործընթացը եւ մերժելով իրավիճակի կայունացման ուղված բոլոր նախաձեռնությունները, Ադրբեջանը փորձել է ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը լուծել ռազմական ճանապարհով։ ԼՂՀ արտաքին գործերի նախարարը Եվրամիության հատուկ ներկայացուցիչի ուշադրությունը հրավիրել է այն փաստին, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ
ադրբեջանի ագրեսիան ուղեկցվել է ռազմական բազմաթիվ անցագործություններով, պատերազմի օրենքների և սովորույթների, ինչպես նաև միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի կոպիտ խախտումներով։ Կարեն Միրզոյանն ընդգծել է դիվանագետների և միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների Արցախ այցելությունների կարևորությունը, ստեղծված իրավիճակի մասին օբյեկտիվ պատկերացում կազմելու և ադրբեջանական ագրեսիայի պատճառների ու հետևանքների վերաբերյալ բազմակողմանի տեղեկատվություն ստանալու համար։ Հանդիպումը տեղի ունեցել Երևանում, Արմենիա Մարիոթ բիզնես կենտրոնում։ Հարցին ինչու ոչ Արցախում, եվրոպացի պաշտոնյան պատասխանել է, որ իրենց գործը կողմերի միջև հաշտեցման հասնելն է։ Կարեն Միրզոյանի դիտարկմամբ դրան դեմ է Ադրբեջանը, մինչդեռ իրենք բազմիցս հայտարարել են, որ Արցախյան կողմի դիրքորոշմանը տեղում ծանոթանալն անհրաժեշտություն է։ Հարցին արդյոք Բաքվում կխոսի հայկական կողմի մոտեցումների մասին, Զալբերնը պատասխանել է, որ Բաքու էլ, Երևան էլ պարբերաբար այցելում են և նպատակը կողմերի միջև վստահություն ձևավորելն է։ Դա վաղուցի վեր բարձրացող հարց է մեր կողմից, ցավոք սրտի ադրբեջանական իշխանությունների դիրքորոշման պատճառով Եվրոմիության, ինչպես նաև մի շարք միջազգային այլ կառույցների ներկայացուցիչները չեն կարողանում այցելել Արցախ, մեր դիրքորոշումը կանում է նրանով, որ դա արհեստական խոչընդոտ է, և եթե միջազգային հանրության, միջազգային կառույցների ներկայացուցիչները իրոք շահագրգիռ են ունենալու համակողմանի և հավասարակշռված պատկերացում իրական դեպքերի մասին, նրանք նախ եւ առաջ պետք է այցելեն Արցախ, որտեղ Արցախն է այսօր հանդիսանում հակամարտող հիմնական կողմը։ Իհարկե, Եվրոմիությունը իր աջակցությունը հայտնում Մինսկի խմբի համանախագահների ձեռնարկող քայլերին, ինչպես նաեւ պատրաստ է որոշակի հանձնարարություն առնել կողմերի միջև վստահություն հաստատելու եւ ամրապնդելու գործում, բայց մենք բոլորս հասկանանք, որ ստեղծված իրավիճակում Ադրբեջանը իր պահվածքով ուղղակի ահավոր մի հարված հասցրեց հենց կողմերի միջև վստահությանը, և այսօր ես կարծում եմ, որ միջազգային հանրության ջանքերը պետք է ուղղակի առաջին հերթին նրա համար, որպեսզի չեզոքացվի Ադրբեջանի այդ դեստրուկտիվ պահվածքը, որը ընդհանրապես ունակ է որևէ վստահության, փոխվստահության նշույլ ոչնչացնել, և միայն դրանցից մենք կարող ենք խոսել որոշակի ջանքերի, փորձերի, քայլերի մասին, որոնք ուղղված կլինեն կողմերի միջև որոշակի վստահության ձեռբերմանը։ Ադրբեջանական լրատվամիջոցների տարածած տեղեկությունները, թե իբր հայկական կողմը սպիտակ ֆոսֆորային արկ է կիրառել, ԼՂՀ նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության պետ Դավիթ Բաբայանը համարում է հերթական սև PR ակցիան հայկական պետությունների դեմ։ Պանորամայի մի հետ զրույցում Բաբայանը նշել է, որ Հայաստանն ու Արցախը որևէ անգամ քիմիական նյութեր կամ զենքեր չեն օգտագործել, ոչ թշնամու բանակի, ոչ էլ առավելևս խաղաղ բնակչության դեմ։ Նա հիշեցրել է, որ 2005 թվականին Ադրբեջանի գիտությունների ազգային ակադեմիայի ռադիոակտիվ խնդիրների ինստիտուտ տնորենը բացեբաց հայտարարել է, որ Ադրբեջանում կան մեծ քանակությամբ բազմաթիվ ռադիոակտիվ նյութեր, որոնց տեղն անգամ պետությունը չգիտի։ Նա ասել է, որ այդ նյութերն հավեկիչները կարող են օգտագործել կեղտոտ ռումբեր պատրաստելու համար։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության խոսնակ Արծրուն Հովանեսյանն անբարեկիրթ մոլորություն է որակել Ադրբեջանի կողմից Հայաստանին ուղղված մեղադրանքները սպիտակ ֆոսֆոր օգտագործելու մասին։ Այս մասին Արծրուն Հովանեսյանը գրառում է կատարել Facebook-յան իր էջում։ Ադրբեջանը անբարեկիրթ մոլորության մեջ է, բայց մեզ հասկանալի է այդպիսի պահվածքը։ Ճիշտ է ասված, վախը մեծ աչքեր ունի, տեսնում է նաև այն, ինչը չկա, ասվում է Արծրուն Հովանեսյանի գրառման մեջ։ ԵԱՀԿ Մինսկի խումբը դեմ է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչմանը, բայց դա չի նշանակում, որ Հայաստանը չպետք է գնա այդ ճանապարհով։ Այսօր լրագրողներին ասել է Հայ Հեղափոխական Դաշնակցության Հայդատի և Քաղաքական Հարցերի Գրասենյակի ղեկավար Կիրոմանոյանը. Աշխարհը պետք է ինքը ճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը Ադրբեջանին ստիպելով հաշտվել պարտության հետ։ Եթե 5-8-10 պետություն գտնենք, որոնք հարաբերություններ կզարգացնեն Ղարաբաղի հետ, այնպես ինչպես դա անում է Հայաստանը, մենք կգցենք ԼՂՀ միջազգային ճանաչման ճանապարհը։ Դա բարդ ուղի է, այդ պատճառով էլ ԵԱՀԿ Մինսկի խմբի միջնորդ երկրները դեմ են այդ տարբերակին, բայց դա չի նշանակում, որ մենք չպետք է գնանք այդ ճանապարհով, նշել է Մանոյանը։ Ազգային ժողովում ֆինանսների նախարար Սպարտակ Թևոսյանն այսօր ազգային ժողովի մշտական հանձնաժողովների և խմբակցությունների պատասխանատուներին է ներկայացրել ԼՂՀ 2015 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը։ Նիստվարում էր խորհրդարանի գլխադասային ֆինանսաբյուջետային և տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Ռուսլան Իսրայելյանը։ Օրենսդիր գործադիր իշխանությունների համատեղ քննարկմանը ներկայային ԼՂՀ ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, վարչապետ Արայք Հարությունյանը, ազգային ժողովի փոխնախագահ Վահրամ Բալայանը և կառավարության անդամներ։
ԼՂ ֆինանսների նախարարի ներկայացմամբ հաշվետու տարում համախառը ներքին արդյունքը կազմել է 209 միլիարդ 300 միլիոն դրամ, նախորդ տարվա նկատմամբ արդյունագրելով 9.1%. աճ։ Մեկ շնչին ընկնող հնան կազմել է 1.414.000 դրամ, նախորդ տարվա 1.268.000 դրամի դիմաց։ Արդյունաբերական արտադրանքի ծավալը կազմել է 53.5 միլիարդ դրամ, նախորդ տարվա նկատմամբ աճելով 2.5%. Գյուղատնտեսական համախառն արտադրանքը կազմել է 64 միլիարդ 300 միլիոն դրամ, նախորդ տարվա համեմատ աճելով 12.9%. 2015 թվականին պետական բյուջեի սեփական եկամուտները կազմել են 34 միլիարդ 436 միլիոն 400 հազար դրամ, կամ տարվա ծրագրով նախատեսված մուտքերի մակարդակի 92.7%. Պետական բյուջեի փաստացի ծախսերը կազմել են 83 միլիարդ 107 միլիոն 700 հազար դրամ, նախատեսված 87 միլիարդ 736 միլիոն 300 հազար դիմաց, որը նախատեսված ծրագրի 94.7%. Ազգային ժողովի պատգամավորները գործադիր իշխանության ներկայացուցիչներին առաջադրել են բյուջեի կատարողականին վերաբերող հարցեր։ Խորհրդարանականների խնդրանքով վարչապետ Արայք Հարությունյանն անդրադարձել է նաև ապրիլի սկզբին ադրբեջանական ագրեսիայի հետևանքով ԼՂՀ տնտեսությանը հասցված վնասներին և դրանց հետևանքների վերացմանը։ Կառավարության ղեկավարի խոսքով այս ընթացքում մեծ ուշադրություն է հատկացվում սոցիալական ծրագրերի իրականացմանը։ Գործադիրը չի բացառում օրենսդրական նախաձեռնություններով տնտեսական և հարկային գործիքների կիրառումը իրավիճակը փոխելու համար։ Վարչապետը հավաստիացրել է, որ մանրամասն քննարկվում են բոլոր այն ոլորտային խնդիրները, որտեղ այս օրերի ընթացքում առավել շատ բարդություններ են առաջացել։ 2015 թվականի պետական բյուջեի կատարողականի քննարկումները համաձայն ժամանակացույցի կշարունակվեն խորհրդարանի մշտական հանձնաժողովներում և պատգամավորական խմբակցություններում։ Ազատագրված տարածքների վերաբնակեցում և տնտեսական զարգացում. Սա Թուֆենկյան հիմնադրամի աշխատանքների հիմնական ուղղությունն է Արցախում արդեն 13 տարի։ Ոչ միայն բարեգործական ծրագրեր, այլ նաև ներդրումներ Սփյուռքից։ Հիմնադրամը Քաշաթաղի շրջանում փորձում է նպաստել մեղվաբուծությանը։ Թուֆենկյանի գործադիր տնօրենի խոսքով ստացված եկամուտը կրկին ուղղվելու է ազատագրված տարածքների շնացմանը։ Տարվա այս շրջանում աշխատում են մեղվապահները, որ հետո աշխատեն մեղուները։ Քաշաթաղում Թուֆենկյան հիմնադրամը ոլորտի զարգացմանը նպաստող ծրագիր է կյանքի կոչել։ Բարեգործական նախագծերի կողքին կառույցի խողովակներով Արցախում ներդրումներ են արվում Սփյուռքից։ Հիմնադրամի տնօրենն ասում է, աշխատող գաղափար է։ Մոմաթերթի արդատության գաղափարը ծնվեց մի տարի առաջ, երբ որ մեր բրբդումներու ընթացքում տեսանք, որ ահագին մեղվապահներ կան Քաշաթաղում եւ հարագից շրջաններում՝ Քելպաճարում, Կորիսում, Սիսիանում, բայց մոդիկ դեղ չկար, որ գրնար իրենց հումնյութ դրամատրել, հատկապես մոմաթերթը։ Մարդիկ գնում էին հերու դեղեր, գնում էին Երևան, գնում էին Արտիկ, այլ դեղեր, իրենց մոմաթերթը ճարելու և մշակելու։ Դա իհարկե թանկ հաճույք դարձած է, և մտածեցինք, որ եթե դեղական արդարացություն լինի, համ աշխատադեղեր կստեղծի դեղական բնակչության համար, համ դեղական մեղվապահներուն համար շատ ավելի հեշտ և աժանցև գճարե, որ իրենց մոմաթերթը հեշտությամբ վերցնեն։ Բելգիայից մի խումբ հայեր Բերձորում են ծանոթանալու կատարված աշխատանքներին։ Բելգիայի Անրե Կումուշյանը մի քանի անգամ մեր երկրում զբաղվել է գյուղատնտեսությամբ, արդյունքներից չի դժգոհում։ Հերթական ծրագիրն Առետրի սրահի տեսքով է, որտեղ նաև մոմաթերթիկ են արտադրում։ Սրա համար քաշաթաղցիները հասնում էին մինչև Երևան, $50,000 ներդրում և խնդիրը լուծված է։ Սփյուռքի գործարարը նախատեսում է նաև հավելյալ ներդրումներ։ Երկու բանը շատ կարևոր են, երկու օքի կորսկուդան հոս Բերձորը, երկու օքին բիդի աշխատին հոս, և երկրորդը բիդի օքնե բոլոր օքին, որ պետակունին և որ ասմոմատերտը կնանք հոս անել և կնել։ Որ նախագիծը մեծ պահանջարկ ունենա Քաշաթաղում, հաստատում է շրջանի վարչակազմի ներկայացուցիչը։ Դավիթ Դավթյանն ասում է, որ այստեղ ավելի քան 5000 փեթակ ունեն։ Մեղվաբուծությունն էլ բնակչության եկամտի հիմնական աղբյուրներից է։ Առիթն օգտագործել է Քաշաթաղի մեղրն արտասահմանում իրացնելու ուղղությամբ բանակցել, հաջողելու դեպքում կշահի աշխատասեր գյուղացին։ Գիտեք, նախկինում ով հնարավորություն ուներ, տանում է շուկա, օրերով կանգնում վաճառում է կամ գյուղերում, տներում, դա հաճելի չի, արտադրողը դրանով չպետք է զբաղվի։ Արտադրողը պետք է արտադրի և հանձնի որևէ մեկին, գնորդը պետք է տանի։ Իհարկե, նորվա նշածը նպաստելու է։ Մարդիկ ունեն 100 փեթակ, եթե իրացման խնդիրը լուծեք ավելացնեն 200-300, և գիտեք, որ մեր շրջանում
բավականին որակով մեղր է արտադրում։ Մեր շրջանից փոքր քանակությամբ արտերկիր եկում, Լիբանան է գնում, Գերմանիա, նույնիսկ Ամերիկա են տանում, բայց փոքր քանակությամբ, որտեղ մեծ քանակություն տանելու համար պետք է արդեն զբաղվել լուրջ այդ մասնակցությամբ, դրա համար պետք է լինեն մասնագետներ, ներկրողներ, արտահանողներ։ Սա հույս ունեմ, որ այս փոքր արտադրամասը հիմնում և մնացածը կնպաստի արտադրանքի արտահանման, արտաքին շուկա դուրս գալուն։ Այն, ինչ անհրաժեշտ է մեղվապահին, Թուֆենկյան հիմնադրամը գնային քաղաքականությունը վարում է այնպես, որ փեթակում ապրանքների արժեքը լինի մատչելի, իսկ Բերձոր Երևան կրճատված ճանապարհածախսն էլ կլինի բնակչի օգուտը։ Անդրանիկ Գասպարյանի համոզմամբ Թուֆենկյանը շարունակելու է ազատագրված տարածքներում իր աշխատանքները, եկամուտները ևս ուղղվելու են Արցախի տնտեսության զարգացմանը։ Այստեղի օրենքներու համաձայն հիմնադրամները կարան աշխատել բիզնեսի ոլորտներում, պայմանով որ ծերփերած շահը, ծերփերած եգամուտը հետ կներթնվի այլ բարեգործական ծրագիրներում։ Ուրեմն այդ համակարգով մենք շարժվում ենք։ Եթե շահ լինի, բարդատիր այդ շահը հետ պիտի ներթնենք, այլ ծրագիրների լինի գյուղտնտեսական կամ ինֆրաստրուկտուրային կամ այլ։ Սարքավորումն աշխատում է, մոմաթերթերն էլ դասավորում են պահարանում։ Շուտով շրջանի մեղվապահները գալու են Բերձոր, աշխատեն հիմա, որ վայելեն ամբողջ տարի։ Նարեկ Սահակյան, Բենիկ Ղարախանյան, օր։ Արցախի պաշտպանակության ամրապնդման ուղղված բարեգործական ծրագրերը շարունակվում են։ Այսօր կառավարությունը ավտոմեքենաների հերթական խմբականակն է ստացել։ Նիվա Մակնիշի 10 ավտոմեքենանը վերաբերել է Հայաստանի Հանրապետությունում գործող Համբարձումյան բարեգործական հիմնադրամը, որի հիմնադիր նախագահն է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Արկադի Համբարձումյանը։ Փոխվարչապետ Արթուր Աղաբեկյանը երախտագիտություն է հայտնել բարեգործության հեղինակին և ներկայացրել տեխնիկական պարկի թարմացման ուղղված աշխատանքների արդյունավետ ընթացքը։ Այս ծանր օրերին համարյա ամեն օր կապի մեջ էինք Համբարձումյան ընտանիքի հետ, անձամբ ճանաչում եմ Սլավա Համբարձումյանին, նրա հորը, ճանաչում եմ Արկադիին և նրանք բազում օգնություններ են ուղարկել Արցախ։ Վերջում ես առիթ եմ ունեցել խոսելու նաև կոնկրետ նպատակային օգնությունների մասին և այդ ծրագրից տեղյակ լինելով որոշում է կայացրել Արցախին նվիրաբերի 10 Նիվա Մագնիշի ավտոմեքենա։ Այն հիմնականում ուղղվելու է մոբիլիզացիոն խնդիրների կատարմանը։ Շատ փակագծեր չբացեմ, որովհետև կառավարությունը դեռ որոշումներ պետք է կայացնի, բայց թիվ մեկ նպատակը նորից մեր պաշտպանական կարողությունների մեծացումն է։ Օրերս մի խումբ ջավախահայեր և Սվերդլովսկ քաղաքից Կարեն Բաղարյանը ԼՂՀ պաշտպանության բանակին են նվիրաբերել ՈՒԱԶ Մագնիշի շտապօգնության ավտոմեքենաներ։ Վիրահայերի միասնություն միության համանախագահ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Ծննդով ջավախցի Տաճատ Վարդապետյանն ապրիլյան պատերազմի առաջին իսկ օրերից Արցախի կողքին էր։ Իր շնորհիվ հայրենիքից դուրս գտնվող բազմաթիվ հայեր իրենց նյութական ու բարոյական աջակցությունն են ուղղել Արցախին։ Բարեգործության համար մոտ 4 միլիոն ռուբլի է հասել և 4 մեքենաներ, որոնցից երկուսը մի 3 շաբաթ առաջ բերել ենք այստեղ, անցնել ենք պաշտպանության բանակին, հիմա այս երկու մեքենաները բերել են մյուս ջավախցի բարեկորց իմ ընկերները, Գրիգոր Հարությունյանը և Ալեքսանդր Մակարյանը, ամեն մեկը, հա, այս երկուսով են բերել երկու մեքենաները և բերել ենք, որ էլի անցնենք պաշտպանության բանակին։ Դեռ ապրիլի 5-ին էր ջավախցիներին դիմել պատերազմող Արցախին աջակցելու կոչով, չանցած մի քանի ժամ համախումբել են բոլորը, արձագանքները ոչ միայն ջավախքից, այլ նաև Ռուսաստանի Դաշնության հայաշատ տարբեր բնակավայրերից էին։ Հոգեբանական այնքանով է, որ համայն հայությունն է համախմբված, բռնցկված է հայությունը և ցանկացած ոսող, ցանկացած մանր-մունր թշնամի սարսափում է հայության հավաքական կերպարից և ավակական ուժից, սա ես կուզենամ, որ վարակիչ լինի և անընդհատ լինի և այս փոխադարձ օգնությունը, եղբայրական դրսևորումները մեր ազգի անընդհատ լինեն, որովհետև սա ճիշտ է, ապրիլյան սկիզբը ուղենշվեց զոհերով, լույս իջնի նրանց չիրիմներին, նրանք չզոհվեցին, նրանք նահատակվեցին, անմահացան, բայց մեր ազգային ինքնության գաղափարը կարծես թե մեկ նոր սանդղակ նվաճեց, որը միայն հպարտություն է բերում։ Եվ այդ կորստյան վիշտը, կորստյան ցավը կարծես թե ինչ-որտեղ զիջում է այն ազգային հպարտությանը, որ մենք
ապրում ենք այսօր այս ազատ անկախ Արցախում։ Տաճատ Վարդապետյանը վստահեցնում է, որ օգնությունն ու աջակցությունը շարունակական է լինելու, հայության մի բեկորջա վախքը մշտապես արցախահայության կողքին է լինելու։ Իսկ Սվերդլովսկ քաղաքից Կարեն Բաղարյանով լսելով Արցախում տեղի ունեցող պատերազմական գործողությունների մասին, որոշել է իրազնական ներդրումը բերել Արցախին։ Նա պաշտպանության բանակին է նվիրաբերել ուազմակնիշի 1 շտաբ օգնության ավտոմեքենա։ Так враг не дремлет и готовился к эскалации напряженности в этом регионе. Քանի որ ճշտամին քնած չէ եւ պատրաստվում է լանամասշտաբ գործողությունների այս տարածաշրջանում, փորձարկում է մեր բանակի պաշտպանունակությունը, ստուգում է ամրությունը եւ մեր տեղաների ոգու արիությունը, որոշել եմ նույնպես մասնակցել մեր բանակի պաշտպանունակության բարձրացմանը, մասնավորապես որոշել եմ այս մեքենան նվիրել պաշտպանության բանակին, որպեսզի կարողանանք տեր կանգնել մեր ազատ ապրելու իրավունքին եւ մեր երկրի անկախությանը։ Կոչ եմ անում Ռուսաստանում եւ ամբողջ աշխարհում ապրող հայերին, բոլոր նրանց, ովքեր անտարբեր չեն մեր երկրի ապագայի նկատմամբ, ցուցաբերել օգնություն, որպեսզի թշնամուն հետ չպրտենք իր ելման դիրքեր եւ որպեսզի տարածաշրջանում խաղաղություն տիրի։ Սամվել Բալայան, Արտավազդ Գրիգորյան, օր։ Եվրատեսիլ 2016-ի առաջին կիսաեզրափակչում Իվետ Ամուկուչյանը ներկայացել է գերզգացմունքային Love Wave ստեղծագործությամբ։ Երկչուի նախորեին փայլուն ելույթ է ունեցել 7-րդ համարի ներքո և կշարունակի պայքարը մրցույթի եզրափակչում։ Երկրորդ կիսաեզրափակիչը տեղի ունենա վաղը, իսկ եզրափակիչ փուլը մայիսի 14-ին։ Այսօր սակայն բոլորի ուշադրությունը սևեռված է ոչ միայն Իվետայի փայլուն ելույթի, այլև կանաչ սենյակում նրա համարձակ քայլին։ Երկչուհին հեռուստադիտողի առաջ բարձրացրել է Արցախի դրոշը։ Մրցույթից հետո տեղի ունեցած ասուլիսի ժամանակ Եվրատեսիլյան հայկական պատվիրակը պատասխանել է շվեդ լրագրողի հարցին, թե ինչու է նա կանաչ սենյակում որոշել բարձրացնել Եվրոպայում ամենակարևոր երևանգավորում ունեցող դրոշներից մեկը։ Why did you choose to raise that flag in the green room today? You know, thanks for the question. I was expecting this question, to be honest. You know, Անկեղծ, սպասում էի այս հարցին։ Գիտեք, պետք չէ մոռանալ, որ ես իմ հայրենիքն եմ ներկայացնում։ Իմ սիրտը, միտքը, զգացմունքն ու էմոցիաները հայրենի երկրումս են, չնայած 150 միլիոն մարդ են այն։ Ուզում եմ խաղաղ լինի սահմանը, Հայաստանը խաղաղություն է ուզում եւ դրա համար էլ գրել եմ այս երգը։ Միայն խաղաղություն եմ ուզում, որ տարածվեն սիրո ալիքները, դրա համար էլ դրոշը բարձրացրել եմ։ Համաեվրոպական մրցույթում Արցախի դրոշի խոշոր պլանում հայտնվելը Ադրբեջանում հիստերիա է առաջացրել։ Անգամ դիմել են Եվրատեսիլ երկրի մրցույթի եւ հերարցակման ղեկավարներին, պահանջելով մեջբերում եմ խստագույն քայլեր իրականացնել հայկական պատվիրակության դեմ, քանի որ վերջինս խախտել է ոչ միայն մրցույթի կանոնները, այլ նաեւ միջազգային իրավունքի նորմերը, իսկ Հայաստանի ներկայացուցչին հերացնել մրցույթից։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության պետ Տիգրան Մկրտչյանը Twitter-ի իր միկրոբլոգում հետեւյալ հպովանդակությամբ գրառում է կատարել։ Բոլոր նրանք, ովքեր կոչ են անում հերացնել Իվետ Ամուկուչյանին Եվրատեսիլ երկրի մրցույթից, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դրոշի համար կամ վախենում են նրա հաղթանակից, կամ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին սատարողներն են, գրել է Մկրտչյանը։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Խաղաղ գիշեր եմ մաղթում եւ մինչ նոր հանդիպում։Եղանակիտեսության հովանավորն է SBS ընկերությունը։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անբավարարություն, սպասվում են կարճատև անձրև եւ ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է կարկուտ, վարկյանում 2-ից 7, ամպրոպի ժամանակ 15-ից 20 մետր ուժգնությամբ հարավ-արևմտյան անգամի, օդի ջերմաստիճանը գիշերը 8-ից 12, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն։